Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Այսօր օրախնդիր հարցերի շուրջ զրուցելու ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ, երգահան, երաժիշտ Եղիշե Պետրոսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, վերջին օրերին Արցախից Ստեփանակերտից լուրեր են ստացվում, որ Ադրբեջանը հերթական վանդալիզմի քայլերն է կատարում, քանդվում են Ստեփանակերտի վերածննդի հրապարակի շենքերը, այդ թվում ազգային ժողովի շենքը, եւ այդ նույն օրերին զուգահեռ իրականությունում Անտալիայում տնտեսական ֆորումի ժամանակ Թուրքիայի եւ Հայաստանի ներկայացուցիչները հայ-թուրքական հարաբերություններ են կարգավորում։ Ինչպես եք բացատրում այս իրականությունում այսպիսի տարբեր զուգահեռ գործողությունները, որոնք այնուամենայնիվ իրար հետ համահունչ չեն։ Եվ զուգահեռ են, եւ նույն ուղղությամբ են գնում։ Այդ հարցը ընդամենը զուգահեռ լինելը չի, նաեւ վերջնակետն է նույն ուղղության, հա։ Դե իհարկե աբսուրդ է սա։ Լուրեր են պտտվում լրատվամիջոցներից? Չէ, հստակ վիդեո նկարահանում կա, որ այդպես է։ Մեր իշխանությունները բան են ասել։ Ոչ։ Որևիցե մեր ազգային ժողովը, որևիցե ՅՈՒՆԵՍԿՕ կամ չգիտեմ ինչ, հա, մի միջազգային կազմակերպության բողոքի հարց բարձրացրելը։ Եթե այդպես չի, ուրեմն այս ամեն ինչը իրենց համար ընդունելի և ողջունելի է, այսինքն նպատակին դեռ շարունակում են մոտենալ, հա, նպատակ ինչ էր, Արցախից բեռնը թափվել, այս իշխանություններն էին ասում, և իհարկե դա ասում էր նաև Լևոն Տեր-Պետրոսյանը, այդ բերից ազատվենք ու լավ կապրենք, բայց փորձը ցույց է տալիս, որ դա բեր չէր, դա լուրջ պաշտպանական հնարավորություն էր, դա հայրենիք էր ամեն դեպքում, դա մեր հայրենիքի մի մասնիկն էր, և փաստորեն այդ ճանապարհով գնալով ոչ թե ինչ-որ բան խաղաղվեց, այլ ավելի ալեկոծվեց, և իհարկե ավելի վտանգավոր դարձավ մեր կյանքը, մեր պետության ապագան, մեր ժողովրդի ապագան, այստեղ ժողովրդի մնալու ապագան, որովհետև ես անընդհատ շփումներում զգում եմ, որ մարդիկ են, ռուսը խոսք ունի, չիմադանն է նաստրոյենի, հա, ժամպրոկային տրամադրությունների մեջ են, թողենք գնանք, ես հասկանում եք, հիմա էլ ես եվրոպական վիզաների ազատականացումը, որ եղավ, ինչ սպասել դրանից, այսինքն մեր իշխանությունները, և դա եղել է միշտ, չեն տարել այնպիսի քաղաքականություն, որ մեր ժողովուրդը կապվի իր հայրենիքի հետ, կապվել Արցախի հետ, պատրաստ լինել այդ հայրենիքի համար մարտնչելու, ազգային շահը պաշտպանելու, և ինչի՞ չէ, երկիրը շենացնելու։ Ցավոք սրտի, մինչև այսօր էլ չէ, թվում էր, թե 18 թվին այդ էյֆորիայով, որ բոլորիս թվում էր, թե ինչ-որ բան է փոխվելու, մենք ի վերջո ինչ-որ բանից զերբազատվում ենք, հա, այդ կոռուպցիոն օլիգարխիկ համակարգից ազատվում ենք և գնալու ենք արդեն ճիշտ ճանապարհով, բայց չէ, խապվեցինք, մի խապվող էլ ես եմ եղել, որովհետև հավատացել եմ, խապվեցինք ու նորից կանգնած ենք կոտրված տաշտակի առաջ, էլ ավելի վատ ստարտային դիրքով։ Պարոն Պետրոսյան, բայց խապվելը մարդկային է, նորմալ է, որ կարող ենք խապվել, բայց ճիշտ ժամանակին, ասենք, սխալը գիտակցել և փորձել ուղել, ճիշտ ուղղությամբ քայլել, կատարել։ Դա մի քանի ամիս հետո արդեն երևաց, և ես անձամբ այդ ժամանակվանից ինձ համարում եմ ընդդիմադիր այս իշխանություններին։
Պարոն Պետրոսյան, խոսեցիք ազգային շահից, նաև երկու օր առաջ շփման գծում, հայ-ադրբեջանական շփման գծում, այսպես պաշտոնական տվյալներով զինծառայող էր մոլորվել և հայտնվել էր հայկական կողմում, և պաշտոնական հաղորդագրության որպես բարի կամքի դրսևորում հայկական կողմը այդ զինծառայողին արտահանձնում է Ադրբեջանին, արդյոք սա նորմալ է, երբ որ մենք գիտենք, որ իսկապես եթե ոչ 100-ավոր, ապա տասնյակ հայ զինծառայողներ, զինվորներ, կամավորականներ գտնվում են Բաքվի բանտերում ու այդպես ուղղակի հանուն խաղաղության օրակարգի որպես բարի կամքի դրսևորում առանց փոխանակման նվեր տալ զինծառայողին։ Դե նորից կասեմ, զավեշտ է։ Իհարկե, տրամաբանությունը հուշում էր, որ նրան առնվազն պետք էր փոխանակել մեր հերթական մի ռազմագերու հետ, հա, բայց տեսեք, ինչն է ինձ շատ տանջում, եթե նախկին իշխանությունները, լիներ դա Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, երբ որ Արցախի թեմա էր լինում, նրանք բարձրաձայնում էին Նախիջևանի հարց, էթնիկ հայերի իրենց հողում ապրելու իրավունքի հարց, որ դա Ստալինյան կմահաճույքի կամ Կավբյուրոյի որոշման արդյունքում է Հայաստանի մի կտորը հայտնվել Ադրբեջանի կազմում, այսքան էս ամեն թեմաները շոշափվում էր և պայքար կար հայկական շահը պաշտպանելու, այլ բանա, որ սրանք թալանչի էին, էս էին, բայց այդ հարցում նրանք գոնե պինդ էին, ամուր էին, հետո սկսեցին խոսել, որ ես կան շրջան տանք և այլին և այլ, բայց այս իշխանությունները անգամ չեն էլ խոսում, այսկն իրենց համար գոյություն չունի, Արցախ, Արցախի պրոբլեմ, հա, համահայկական պրոբլեմ, այս հարցը, սա Արցախի հարց չի, սա հայկական հարցն է, որը դեր 19-րդ դարից սկսած աշխարը ճանաչում է որպես հայկական հարց, սկսած Սուլթան Համիդի ջարդերից և այլ, և այդ հարցը այսօր էլ ծառացած է մեր դեմ, բայց հետարքիր մի բան, եթե այն ժամանակ չկար պետություն, չկար հավաքական հայերի շահերը ներկայացնում, կար ընդամենը ինտելիգենցիա, կուսակցություն և այլ, հիմա խոկա պետություն, պետության գործառույթը որն է, իր քաղաքացիների, ազգային շահի հետապնդում և բարեկեցության ապահովում, անվտանգության և բարեկեցության ապահովում, ստեղ մենակ ասվալ պրելուց են խոսում, այն որ մի թե չես նկատում, թե իշկան ասվալ տեմ պրել։ Ես ասեցի, իսկ նկատելի արդյոք, որ հայրենիքի ահրելի մաս կորսվելա, դրանք համարժեք են արդյոք, ասվալ պրել ու հայրենիք կործնելը, 100,000-ից ավել մարդկանց ինչքից իրավունքից զրկելը, անհասկանալի է, ոնց կարելի է հետպես մտացել ու գործել, առավել ինձ համար անհասկանալի է, ոնց է ժողովուրդը հանդուրժում էտ ամենը, հասկանում եք, սենց ինչ-որ զավեշտային մի վիճակա, ոչ մի տրամաբանության մեջ սա չի տեղավորվում, չկա տրամաբանություն սրան, այսինքն մենք բարոյական, հոգեբանական, իրավական, բնազդային բոլոր օրենքներից դուրս ինչ-որ մի հասարակություն ենք, այսկան ոչ մի օրենք չի գործում մեր մոտ, ոչ բարոյական, ոչ իրավական, ոչ պաշտպանական, ոչ բնազդային, չեմ հասկանում, ինչ է կատարվում մեր ժողովրդի հետ, որ
Կարքերը չեն գործում մեր մոտ, չեն գործում, ամեն ինչ խեղաթյուրված է, ասում եմ, կա իշխանություն, որը մեր շահերի դեմ աշխատում, և կա հասարակություն, որը սիրով հանդուրժում է դա, չեմ կարում ընկալեմ. Այնուամենայնիվ, պարոն Պետրոսյան, բացատրություն գտնելը դժվար է, դժվար է նաև ելքել փնտրելը. Ազգային ժողովրդավարական բևեռի երիտասարդ աջակիցների կողմից վերջին մեկ ամսվա ընթացքում մի քանի, այսպես ասենք, գետնի վրա ակցիա իրականացվեց. Ես հատկապես կուզեմ առանձնացնենք ռուսական սահմանապահ զորքերի գլխավոր շտաբի կենտրոնակայանում Երևանում մերձակայքում, թույլ չտվեցին, քանի որ մոտենալ դարպասներին, այնտեղ ակցիա իրականացվեց և Զվարթնոց օդանավակայանում ռուսական սահմանապահ զորքերի դուրսբերման պահանջով և կարծես թե ինքը դրական հնչեղություն ունի այդ պահանջը և շատ շատերն են բարձրաձայնում ռուսական զորքերի դուրսբերման պահանջով, բայց միայն այսպես ասենք փորձագիտական և խոսքի մակարդակով, իսկ գետնի վրա միայն բևեռն է փորձում ինչ-որ գործողություն ծավալել, այ ինչով եք բացատրում, որ մարդիկ կան, որ միայն խոսում են, իսկ երբ որ այո պետք է ցույց տալ, որ X քանակի մարդ կողմ է այդ նախաձեռնությանը, իրենք չեն անում կամ չեն գալիս միանում, միացյալ կատարենք ինչ-որ բան։ Սա այլը զավեշտ, սա երկրորդ սերիանը էն իմ ասացի, այսինքն որևիցե անգամ ֆիզիկայի օրենքները մեր մոտ ինչ-որ չեն գործում, չեն գործում, հասկանում եք, ինքան աղտոտված է մեր հոգեբանությունը, ինքան դատարկված է մեր տրամաբանությունը, որ մենք այս արդյունքներն ենք տեսնում, տեսեք, իշխանությունն էլ, չէ մեկ-մեկ ասում է, այսպես ենպես, ենպես չի, որ մենք այդ սահմանապահի թեման հիմա ենք բարձրացնում, չէ, մեր ամբողջ գոյության ընթացքում այդ թեման արձարծվել է, ճիշտ է, հիմա հանկարծ իշխանությունն էլ ասում մի բառ, և մեր ակցիան ստացվում է, որ իշխանությունը մեզ հրահանգի չեցրեց, մենք գնացինք այդ ակցիային։ Այո, արդեն այդպես թեզեր տարածվում։ Այո, սա մեկ, և այսպեսի տրամաբանությունը կարող շատ մեծ Facebook-ում լայքեր հավաքի, մարդիկ բավարարված են, բացահայտեցին, հայտնի է, մյուս կողմից, նոր ես ինվո եկավ, որ պեսկովը հայտարարել է, որ ռուս սահմանապահների Զվարթնոցից հանելու թեմայով ոչ մի դիմում չի եղել և այլ և, այսինքն խոսվեց, ռեակցիան եկավ Մոսկվայից, հա, և ոչ մի բան, այսինքն մեր մոտ պոպուլիզմը, համատարած պոպուլիզմը, խոսակություն, հողի վրա գործողություն, գոյություն չունի. Հիմա ես ասեմ, ցանկացած տրամաբանող մարդ պետք է այսօր հասկանար մի պարզ բան, որ Հայաստանի համար մեկ խնդիրը ինքնապաշտպանություն կազմակերպելն է, դա կախված չի միայն զենք բերելուց, դա ժողովրդին հոգեբանորեն պատրաստելու գործառույթը, դա ժողովրդին կազմակերպելու, խմբեր ստեղծելու, փորելու, ծածկելու, այդ ամեն հնարավորությունը խոկա չէ, ինչի չի անում մեր պետությունը, ինչի, որովհետև ունեն պայմանավորվածություն դեռելի բաներ տալու, հիմա հարց հայ ժողովրդին, դուք այդ ամեն ինչի այդ համակերպում եք, հա, մենք ազգային ժողովրդավարական բևեռը այս ամեն ինչի հետ համաձայն չի, և մենք դրա համար ենք փողոցում, արդեն նստացույցի, չգիտեմ, որ երորդ 198-րդ, եթե չեմ սխալվում, 198 օր նստացույցով մենք մեր անհամաձայնությունն ենք հայտնում այս քաղաքականությանը, մենք մեր անհամաձայնությունն ենք հայտնում
noiemberi 9-ի Ղազագրին։ Մենք մեր անհամաձայնությունն ենք հայտնում 29800 կամ անգամ դալ կկմչտեն այս քաղաքականությանը։ Եվ ասեմ, եթե անգամ Հայաստանից մնա 10000 քառակուսի կիլոմետր, դա էլ է շատ թվալու մեր թշնամիներին եւ դա էլ են կորցնելու, որովհետեւ ինչքան դու փոքրանում ես, այնքան դառնում ես խոցելի, այնքան անպաշտպան։ Այս չգիտակցելը մեզ բերել հասցրել է այսօրվան, որովհետեւ ժամանակին չենք պայքարել, ներսից բոլշևիկները քայքայեցին մեր առաջին պետությունը, առաջին հանրապետությունը։ Հիմա էլ նույն բանը, այսինքն ոչինչ նոր բան չի, բայց ամեն ինչ մնում է այնպես, ինչպես կա։ Աբսուրդ է։ Պարոն Պետրոսյանի ապացույց ձեր խոսքերի, Ադրբեջանի պատգամավորը իրենց ազգային ժողովի ամբիոնից կոչ է արել հարձակվել Հայաստանի վրա եւ խլել, օկուպացնել այն 8 գյուղերը, որոնք ըստ իրենց անկլավ են համարվում։ 8 գյուղերը պատրվակ են։ Նրանք հիմա տեսեք, մի համախումբ, որին դրել են Ադրբեջան անունը, դա ռուսների եւ թուրքերի ստեղծած զավակն է։ Մենք գիտենք, որ այնտեղ կան շատ հին ազգեր եւ կան այդ զանազան թուրքական ցեղերի մնացուկներ, որ սենց արշավին եկել են, ինչ որ մնացել են, յայլաները խփել են, հա, անասունը պահել են, բան հիմա մարդ են դարձել եւ պատմություն են արդեն կերտում իրենց համար։ Քանի մենք սենց թրիվերի մի ճպուրի կյանքով կապրենք, նրանք կարձանագրեն անընդհատ առաջընթաց, կզարգացնեն պետությունը, կավելացնեն իրենց հողերը, հա, իսկ մենք սենց ամբողջ աշխարհում մշակույթ ստեղծած, թողած, հա, սենց ստեղծում, թողում, ստեղծում, թողում, ստեղծում, թողում, ես շատ-շատ տեղեր եմ, շատ-շատ տեղերում եմ դա տեսել։ Ես հայկական դպրոցներ եմ տեսել Ռուսաստանում, որոնցից մեկի տնորենն էլ իմ հորեղբոր տղան էր, եւ այդ դպրոցի բակում թաղված է Հունան Ավետիսյանը։ Պատկերացնու՞մ եք, հիմա չկա։ Միգուցե գերեզմանը կա, վաղուց չեմ եղել, որովհետեւ այնտեղ համարյա հայ չի մնացել։ Բայց շատ պարզ է տրամաբանությունը, եթե դու ամեն ինչ թողնում ես եւ անընդհատ գնում ես դեպի հեշտ կյանքի, դու ոչինչ չես պահպանի քեզ համար, հետո դուք ամբողջ ընտանիքով կպարզեք, որ ամեն մեկը ձեր ընտանիքի մի տեղը թաղված, ոչ գերեզմանի տեղ կգտնեք, հասկանում եք, այսինքն ընտանիքը, որը եղել է մեր ազգի պահպանության կարևորագույն օղակը, քանի որ չի եղել պետականություն, մարդիկ պարփակվել են իրենց ընտանիքներում, հա, եւ ամբողջ իրենց ուշք ու միտք եղել է ընտանիքի բարօրությունը, անվտանգությունը ապահովելը։ Ցավոք սրտի հիմա էլ են այդ բանով ապրում, բայց մենք ունենք պետություն, դա հակոտնյա է պետության շահին, հասկանում եք, ու ինչ հազարից մեկ ընտանիք կգտնեք այստեղ, որ զավակները, քույրեր, եղբայրներ, բան հավաքված են Հայաստանում, շատ շատեր են, ցակուցրիվ են, սրանից ինչ լավ հոտ է գալիս, մեր երկիրը չի շինանում, բնակչությունը չի ավելանում, նոսրանում է, ով էլ որ միտեղ տեղավորվում է, լուրա տալիս, թե եկեք, ստեղ լավ է։ Մեր երկիր լծվում են արդեն մյուսները, որոնք աշխատելու ցանկություն ունեն, հա, ես չգիտեմ, ես կարդինալ կփոխեի այս պետության ընթացքը, ցավում եմ, բայց մեր իշխանությունները
բացարձակ դրանով չեն զբաղվում։ Ընդամենը փաստում են, որ հարկ վճարողն է մեր հերոսը։ Մեր հերոսը պարզվում է զինվորը չի, լուրջ մտավորականը չի, հա, սպորտսմենը չի, երաժիշտը չի, բժիշկը չի, ուսուցիչը չի, հարկ վճարողն է։ Հիմա ես հերոս եմ ձեր դիմաց նստած, որովհետև ամբողջ իմ կյանքը հարկ եմ վճարել և հիմա էլ վճարում եմ։ Հերոսի հետ շփվեք հիմա։ Պարոն Պետրոսյան, այո, իրապես ճիշտ եք, որովհետև երևի թե պահ կա, որ ժողովուրդները, այս դեպքում հայ ժողովուրդը պետք է կանգ առնի ու ասի, որ սա իմ վերջնակետն է, այլևս ես հետ քայլ անելու ցանկություն չունեմ, տեղել իրականությունը։ Չի լինի դա, մինչև չլինի իշխանապողություն, և իշխանությունը չանցնի ազգային մտածելակերպով մարդկանց ձեռքը։ Ազգի համար հոգի տվող մարդիկ պետք է ղեկավարեն պետությունը։ Միայն այդ դեպքում նրանք կմոտիվացնեն ժողովրդին, կքաջալերեն, կհուսադրեն, կպաշտպանեն նրան, հա, կզինեն նրան, և նա իր հայրենիքի համար կանի ինչ որ պետք է։ Ոչ թե ասում ես, ինչ լավ է, որ գնում ես զինվորես, ասում ա, հա, բայց թիկունքս կասկածելի է, ես չգիտեմ, գնում եմ ընդեղ որպես թիրախ ընդամենը, թե զոհաբերության եմ գնում, հա, հասկանում եք, թիկունքի ամրացման խնդիր կա, թիկունք դա առաջին հերթին կամային բարոյականն է, ինչ է նշանակում, մարդուն տանես մցնես, խրամատ ասես չպտի կրակես, են դեպքը որ եղավ է, չորս զոհ տվեցինք, չէ՞, ներքին հանդում, այո, մեր տարածքում էր, չէ՞, թշնամին, ձեր սրբազանքով դարձած 29800-ի ներսում էր, չէ՞, կարող է շարժումը տեսել, նկատել, կրակել, չաներ, դուք հլը մի հատ էլ քրեական գործ եք անում, հլը մի հատ էլ Շամբերանը լեզու եք դնում, թե նրանք են սադրել, հա, ես ինչ մոտեցումա, անգամ եթե նրանք են արել, մարդը կասկացել է, կրակել է, ենթադրենք, չի կասկացել, բայց կրակել է, դու ում ես պաշտպանում, չեմ հասկանում, ում եք պաշտպանում, թշնամու ամեն արարքը սրբագրելով, դուք ուզում եք բան անեք, Ալիև ինչի չի դատվում, հանցագործ են, չէ, այդ հանցագործները ինչի հիմա դատարաններով քաշ չեք գալիս, որն է բա մեր պետության ֆունկցիան, որ այսօր անունը դնեն, թե Ադրբեջանի հետ բանակցում են, Թուրքիայի հետ բանակցում են, բայց իրականում Ադրբեջանի և Թուրքիայի հետ բանակցում են ռուսները մեր փոխարեն, բանակցում են նաև Արևմուտքը, էլի մեր փոխարեն, մենք չկանք, հասկանում եք, զավեշտ, մենք չկանք, ու հանդուրժում ենք, մեր համար դա լավ է, ամոթ է։ Պարոն Պետրոսյան, կուզեի այդ չարչարկված 29,800 կիլոմետրից խոսենք նաև, որովհետև հենց նաև իմ կարծիքով ինչու չկա հայ ժողովուրդը, որովհետև իշխանությունը ու իր տասնյակ քարոզիչները համոզել են, որ այդ 29,800-ը հաստատ տալու են հայ ժողովրդին ու այսպես ախաղաղության ու ապահովության դարաշրջան է սկսվելու։ Ես կուզեմ կարդանք թուրքագետ Վարուժան Գեղամյանի Telegram-ի գրառումը, որ սույն թվականի մարտի 1-ին Ադրբեջանի պետական մանկավարժական համասարում բացվում է Արևմտյան Ադրբեջանի հետազոտությունների կենտրոնը, բացմանը ներկայ են գտնվում ոչ միայն պրոֆեսորներ, դասախոսներ, այլև պետականայրեր, խորհրդարանի падգամավորներ, ու բոլոր մասնակիցներ իրենց խոսքում նշում են, որ Արևմտյան Ադրբեջանը հայրենիքի անբաժան մասն է և ադրբեջանական պետության ու ազգի նոր նպատակներից մեկը, ընդ որում այնտեղ այդ պատկերում… Խնդրեմ այդ բան արեք, ֆորվարդ արեք Նիկոլ Փաշինյանին… Անպայման, չնայած կարծում եմ անհաստ է, այնտեղ նկարում պատկերված է ներկայիս կրծած 29,800 կիլոմետր Հայաստանը ադրբեջանական տեղանուններով։ Սիրելի հայրենակիցներ, մեր այս 29,800 կիլոմետրանոց Հայաստանը ադրբեջանցիների, ադրբեջանական պետության ու ազգի նոր նպատակներից մեկն է։ Ջան,
ինչ ասեմ։ Եվ մեր իշխանությունը եւ նրա քարոզիչները ասում են, որ չէ, այդպես չի, հիմա ում հավատանք։ Բա մեր պատմաբանները ուր են։ Ձայները ինչի չի գալիս, այնքան հետարքիր է ինձ։ Այսքան բան ընդդեղից ինֆորմացիա է գալիս։ Ինչի մեր պատմաբանները հակահարված չեն տալիս։ Ոչ քաղաքական ուժերն են հակարված տալիս, եսի նկատի ունեմ պետական, ազգային ժողով ունենք, չէ, իր ընդդիմությամբ, իր իշխող կուսակցությամբ, չէ, ունենք ԱԳՆ, չէ, ունենք բանակ, շատ բաներ ունենք, արտակարգ լիազոր դեսպաններ, ինչ ուզում անում են, են շաբաշ է իրանց համար, շաբաշ, ռուսերեն շաբաշ բառը կա է, նրանք շաբաշի մեջ են, էյֆորիայի մեջ են, ինչ ուզում են ստանում են։ Ես պատահական չասեցի, որ թե Ռուսաստանը, թե Արևմուտքը բանակցում է սրանց հետ, այդ բանակցության արդյունքը տեղեկացնում է մերոնց, եւ մեզ էլ համոզում է, որ նրանց ուզածի հետ բան անենք, համակերպենք, հասկանում եք։ Բայց դա ինչի է լինում, որովհետև մենք չունենք ազգային իշխանություն։ Քանի որ սրանք այս դիրքում են, նրանք էլ այս դիրքից են օգտվում, հա։ Թույլ օղակը սա է, թույլ օղակին կճնշեն, որպեսզի հարթեցնեն խաղաղեցնեն։ Իրանց խաղաղ տարածաշրջան է պետք, իրենց բիզնես նպատակների համար եւ այլն եւ այլն։ Նորմալ է, մենք էլ ենք ուզում խաղաղ, խաղաղություն եւ խաղաղ տարածաշրջան, բայց դա մեր ուզելով չի։ Շակալները կանգնած են, մոտիվացված են եւ արյան հոտից էլ գազազած են, որովհետեւ ինչ ուզում են ստանում են, հասկանում եք, ինչ ուզում են ստանում են։ Այդ պարագայում իրանք այդ վարքն են դրսևորում։ Եթե հակահարված ստանան մեկ-երկու անգամ, խելոք անան, մենք տեսել ենք դրանց խելոք վաղ ժամանակ։ Պարոն Պետրոսյան, ձեր նշած հակահարվածներից մեկը կլինի այն, որ Հայաստանում հաստատվի ազգային, ձեր խոսքով ասած, ժողովրդի հոգսով եւ անվտանգությամբ մտահոգ իշխանություն, ազգային էլիտա, ինչպես ուզենք կոչենք։ Հիմա ինչպես պետք է մենք ենք տերը մեր երկրի այդ կարգախոսը գիտակցող, այդպես միգուցե շարժվող հայ մարդիկ, ինչպես պետք է իշխանության բերեն նվիրյալ մարդկանց, այդ պրոցեսը ո՞նց պետք է կատարվի։ Ով բերի իշխանության։ Հայ այդ մտածողության մարդիկ, չգիտեմ, միգուցե իրենք շատ քիչ են, շատ չեն։ Դրա համար ժողովրդը գոնե նրա առավել բարձր IQ-ի մասը, պետք է գոնե ուղիղը միացնի։ Նախ պետք է միացնի, որ սկսի գոնե 1-2 քայլանոց բան պատկերացնել, որ եթե սա եկավ ստեղ, սրանից հետո ինչ կլինի։ Գոնե 2 քայլանոց, հա, երբ որ այդ մտածիկը հասկանա իր պրոբլեմը, եւ այդ ժամանակ իր ընտրությունը կանի, ասում եմ, հիմա նոյեմբերի 9-ից հետո ժողովուրդը պետքա տուն չգնար, իշխանապողություն պետքա լիներ, բայց ոչ ռուսական ծրագրով։ Մարսվեց Արցախի դատարկվելուց հետո, ես չգիտեմ, գետինը բացվի, մտնենք մեջը, շատ ամոթ, շատ, ես այլ դաստիարակություն եմ ստացել, այլ արժեքային համակարգ են ինձ իմ մեջ ներդրել, հա, ես այլ պատկերացում եմ ունեցել մեր ազգի, մեր ազգային ոգու, մեր կամքի, ցավում եմ, բայց հիասթափեց թող այս վիճակը։ Իհարկե դա չի նշանակում, որ պետքա թևաթափ լինես։ Ես իմ կողմից, ինչ իմ ձեռքից գալիս է, ես պայքարում եմ խոսքով տվյալ պահին, կազմակերպության մեջ լինելով, հա, ես պայքարում եմ
haikakan shahe arach tanelu hamar joghovrtin motivatsnelu hamar joghovrtin ais husalakutyunits bartsatsnelu hamar hayastani apagan tsuits talu hamar khayleri hajortakanutyunu batsatrelu hamar sa hima meka karogh asi nastumek khosumek nastumek khos eha ba inch anenk inch anenk petka khosenk duk el petka cam hascana cât xosca cam voci. Iete că hascana glava urem kshatanak. Ce hascana? Esa antas că ca hava cât zir jamur knere ivan zor asumen. Şat savo e masum. Bajes hava tu mem vor et zarton kaline luia. Enim yerki meç vor asma verkats vorti arashnorti. Ես դրան հավատում եմ, կգա այդ օրը, մենք կհասնենք դրան, շատ ցավալի է, որ շատ է երկարում այդ ճանապարհը, շատ է երկարում, և այդ ճանապարհին շատ ավելի լավ են պատրաստվում մեր թշնամիները, այդ ժամանակահատվածը օգտագործում են մեր թշնամիները, իսկ մենք դա վերածել ենք պարապուրտի. Այսինքն, էլ ավելի ենք թուլանում. Իրականում հիմա ժամանակ ամենա ելման դիրքը մեր ավելի թույլ է լինում. Ամենամեծ ռեսուրսն է, որ վատնվում է. Այո, ժամանակը. Ժամանակից թանկ բան չկա. Գոնե 20 թվից հետո պետք է մի բան լիներ. Լավ մնացիր իշխանության մնացիք, բան անեիք. Այսօր Արցախ չդատարկվեր. Միջազգային դռները ջարդեիք. Մանավանդ կար դրա նախադրյալները, չէ, Ֆրանսիա, Ամերիկա, Գերմանիա, չէ, տալիս էին այդ նախադրյալները, ինչ արեցիք, դավադրություն։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան զրույցի համար, իրականում պետք է այո դավադրապաշտ դավադրություն կազմակերպած ղեկավարությունից պետք է ազատվել միանշանակորեն։ Մեր հայրենակիցներին հիշեցնենք, որ ազատության հրապարակում շարունակում է Բևեռի Շուրջորյան նստացույցը։ Ես մի բան եմ ասեմ, օգտվելով առիթից, Կիրակի օրը Բևեռի խորհրդի անդամները եւ որոշ ակտիվիստներ կլինեն Գյումրիում այս Կիրակի օրը։ Այո, այս Կիրակի հասցեն տեքստիլի ակումբում կլինի, տեքստիլագործների ակումբում ժամը 14-ին, Մհեր Մկրճյան 49-ը հասցեին, նախքին տեքստիլագործների ակումբում կլինի հանդիպում, ցավոք սրտի ես չեմ լինի, ես մեկնում եմ մի քանի օրով, հաջող ընթացք ձեր գործերին, պարոն Պետրոսյան, այո, մեր Շիրակի մարզի բոլոր հայ մարդկանց քաջալերում ենք, մասնակցեք, ձեզ հուզող հարցերը տվեք խորհրդի անդամներին, քննադատեք ինչու չէ, զրուցեք եւ այո, պետք է խոսենք, որ ընդհանուր ինչ որ քայլեր կան, գործողություններ ծնվեն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ երկհան երաժիշտ Եղիշե Պետրոսյանի հետ։ Ցտեսություն, մինչ հաջորդ հանդիպում։